հանուն պետության, մեր պետականության։ Այդ վիժվածքս հատ փոքր է, որ մենք իրադեմ ես կամ մարտել ենք։ Մենք հանունի ենք, հանուն Հայաստանի Հանրապետության։ Հանուն Հայաստանի Հանրապետության։ Հայաստան Հանրապետության։ Հանուն Հայաստանի Հանրապետության։ Հանուն Հայաստանի Հանրապետության։ Հատ
սիրելի նորհաջողություններ, ճանաչված ցավանցիներ, հրազդանցիներ, սիրելի ցևանցիներ, դիլիջանցիներ, իջևանցիներ, դուրս եկեք պայքարի, կազմակերպեք, ինքն է կազմակերպել, մենք միասին ուսուսի հպելու ենք մեր արջեր դրված այս պարտակուղի խնդիրը, մենք միասին պայքարելու ենք միջև տրամաբանական հաղթանակ, պայքար միջև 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 հաղթանակ. Սիրելի աշխատողներ, ապրիլի 25-ի ժամը 12-ին բոլորս հավաքվում են Հայաստանի Հանրապետության հրապարակում ցույց տալու ոչ Թուրքի Հայաստան, Իք մի հատ խնդրանք ունեմ, էլի առաջինը մեր մասնակիցներից, եթե անգարվում է, այստեղ ինչ չի գալիս, ճիշտ ուշադիր եք, որովհետև որ բնականաբար թշնամին քնած չէ, բնականաբար ինքը կարող է ասենք մի հոգ, երկու հոգ ենենց անի, որ կան և փոխեն ամբողջ մեր շարժման ընթացքը, մենք ասել ենք, որ մեր պայքարը իրական սիրո և համերաշխության պայքար է, մենք վերականգնելու ենք սերն ու համերաշխությունը մեր երկրում, մենք վերականգնելու ենք հարգանքը հայահայի հանդեպ մեր երկրում, մենք չենք բաժանելու հայերին սևերի սպիտակների, մենք չենք բաժանելու հայերին արցախցիների, հայաստանցիների, ջավախցիների, լեզվակացիների, էշմիածնցիների, հայը հայը, մենք համախմբելու ենք հային, մենք միասնություն ենք բերելու մեր երկրին, մենք ուժ, համար, մենք հաղթանակ ենք բերելու մեր երկրին, պայքար մինչև հաղթանակ, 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 եթե մեր աշխատությունները եւս մեկ անգամ խնդրում եմ ծափահարել աշխատությունների համար, ապրիլի 25-ը մեր բոլոր աշխատինը, ապրիլի 25-ին սիրելի աշխատություններ, ապրիլի 25-ին ժամը 12-ին հավաքվում ենք Հայաստանի Հանրապետության հրապարակում, Երևանում Հանրապետության հրապարակում կառավարության մոտ, միասին, միասին համախմբված սանձելու հանձնողին, սանձենք հանձնողին, սանձենք հանձնողին, սանձենք հանձնողին, սանձենք հանձնողին, սանձենք հանձնողին, սանձենք հանձնողին, կարգ համախմբում հաստատ, կարգ
պատասխանատվումի, ձեր բազատվենք այս պարտությունից, այս պարտության տրած իշխանություններից։ Սիրելի աշխատությունները, ապրիլի 25-ին, ժամը 12-ին հավաքվում ենք Երևանում, Հանրապետության հրապարակում, կառավարության մոտ, բոլորս միասին, սանձենք հազդողին կարգախոսով, ոչ դիչումներին կարգախոսով, այո Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությանը կարգախոսով, Արցախին կարգավիճակի կարգախոսով, արցախահայության վերադարձի կարգախոսով, հզոր Հայաստան կետելու կարգախոսով, մենք դա կարող ենք և մենք դա անելու ենք, երիտասարդներով այսպես, երիտասարդներով, հանուն Հայաստանի Հանրապետության, հանուն Հայաստանի Հանրապետության, հանուն Հայաստանի Հանրապետության, հանուն Հայաստանի Հանրապետության։ Ողջունում ենք, ողջունում ենք մեր արժանապատի դաշնակիցներին, ողջունում ենք կամք համախմբում հաղթանա, կամք համախմբում հաղթանա, կամք համախմբում հաղթանա, կամք համախմբում հաղթանա։ Ողջունեմ այս մեր ակցիայի, փոքր ակցիայի մասնակիցներին։ Ապրեք դուք, բոլորս, ապրեք դուք, հզոր Հայաստանի կենտրոն պարտիզը, ապրեք դուք, ձեր կամքը, ձեր մտերիմականությունը, հող հայ ազգի, հող հայ ազգի, որ մենք չենք կոտրվել, մենք չենք կոտրվելու, մենք պարտիզը չենք համակերպելու։ Հայաստան, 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 ապրիլի 25-ին, ժամը 12-ին, Հանրապետության հրապարակում, սկսում ենք, շարունակում ենք, նոր Հայաստան, հզոր Հայաստանի, կերպան, մեր գործընթացը, ուսոսի, ձեր ձերքի, միասին։ Դավուշը մենա, Դավուշը մենա, Դավուշը մենա, Դավուշը մենա, Շանիկը, Դավուշը մենա, Դավուշը մենա, Դավուշը մենա, Կայլենք է, ժողովուրդ, հետ կայլենք արդեն, ժողովուրդ մի բան ասեմ ձեզ, Աշուր Դավուշը մերն է, աչ է, հայերենում, իշեք, միշտ, Հայոց լեզուն պետք է պաշտպանենք Սարգսյան Սարգսյան։ Այդ հայերը պիտի մի քիչ հասկանանք, որ այդքան էլ լավ չէ, որ մենք անհավատում ենք մեր լեզուն։ Ամեն ինչ դրանից է սկսվում։ Երկրորդը, Դավուշը, Սյունիքը, Եղարքունիքը, ավելին Արցախը մերն է։ Այո, այսօր իբր թե համարում եմ փակված այդ խնդիրը, բայց այդ խնդիրը բնականաբար չի կարող այսպես անհատարածի փակվել։ Բայց հիմա մենք դուրս ենք եկել, որ բիզ ասենք ոչ ոսկեբարի հանձմանը, հիշեք, սրանք ուզում են շորժանել հանձնել, շորժացիներ, վարդենիստիներ, ոտքի ելեք, մի սպասեք, որ հերթով հանձնելով կամ, հիշեք ցախավելի պատմությունը, հիշեք, ելեք ոտքի, Տիգրանաշենցիներ, ելեք ոտքի։ Այսեք են սանքամեն մայցով ես Ben sabırkanatıcı kaldım.
Sinyali. Sinyali'ye şey yaptım sinir. Sinyali'ye şey yaptım sinir. Borcunu bekleriz. Borcunu bek. İmajına badi ve şey yaptım sinir. Abrilik sahningi jamı tasarık için havakumen karına pekisen her aparakum. Kalk! Havakumum! Hakkına! Kamp Hamakambum Hakkana Kamp Hamakambum Hakkana Kamp Hamakambum Hakkana İlaganum Eşmiyati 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 Havaki. Lan bana bizim namı olur.
Այգեք ասենք, եկեք ճարտարենք մեր քաղաքացիներին, ովքեր որ հենց ձեզ միացել են, որ 18 քամին իրենց գործածներ ու քաղել, հաշուն ես միացել, հաշուն! Sanzel, hoch, Hasnori! Sanzel, Hasnori!
համախմբում հաղթանալ, կանք համախմբում հաղթանալ, կանք համախմբում հաղթանալ, կանք համախմբում հաղթանալ, աղոտ գործողություն արդյունք, աղոտ գործողություն արդյունք, աղոտ գործողություն արդյունք, աղոտ գործողություն արդյունք, համարտակ եղեք մի մեջ միածնցներ, համարտակ եղեք մի վախեցեք, դեր կանգնենք միասին, միասին ուսուսին, դեր կանգնենք բերեքին, մեր մաստատող, մեր աշկերի առաջ մաստատող, մեր հայրենիքի միասին, ապրիլի 25-ին ժամը 12-ին Հանրապետության հրապարակում, ինչ եվ ուղիղ եթերը անջատելը, ուրեմը հորդորում եմ մեր լրագրողների մեծադաշտին, ուրեմը տեսեք արգելի լրագրողներ, լուսաբանեք մեր պայքարը, մենք պահանջում ենք բոլոր այն ԶԼՄ-ները, ովքեր թաքուն կերպով կպաշտպանեն այս վարչակարգին, իբր դեր եք ընդդիմադիրեն, մենք կգանք բոլորի մոտ, բոլորի մոտ, այս պահին մենք անուններ չենք տա, բայց եթե դուք շարունակեք նման կերպով լրության մատնել, ինֆորմացիոն բակումի մեջ պահել մեր պայքարը, մենք կգանք դարել ձեր մոտ, ձեր խմբագրություններ, և կխոսենք ձեր մասին, նաև ձեր մասին, որովհետև այս հանձնումը, որ կարողացել են անել այս իշխանությունները, նաև ձեր արատավոր սովորությունների պատճառով է, պետք է այլևս վերջ տալ ամեն ինչին, այդ ցալիս ես չեմ ուզում խոսենք, բայց ես ուզում եմ խոսենք ապագայից, ապագան այլևս չի լինելու այնպես, ինչպես եղել է անցյալում, ապագան այլևս չի լինելու այնպես,